Ինչ եք էստեղ եկել, քրաջակցություն եք հայտնել։ Այո, ես եկել եմ այստեղ, որպեսզի իմ աջակցությունը հայտնեմ Արցախի հերոսին, Արցախի Հանրապետության առաջին նախագահային եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահային, քանի որ մենք բոլորս էլ այս վերջին 1.5 տարիների ընթացքում ականատես ենք լինում, որ դատական համակարգը ուղղակի զավթված է եւ մենք տեսանք, թե ինչպիսի վերաբերմունք են արժանանում այն դատավորները, որոնք չեն իրականացնում իշխանության կամքը, որը անընդունելի է ուղղակի։ Մենք ունենք օրինակը Դավիթ Գրիգորյանի, եւ բոլոր դատավորներն էլ հիմա կանգնած են Հայաստանի Հանրապետությունում, այդ 200 դատավորները բոլորն էլ վախի մթնոլորտում են գործում, եւ շատ մեծ խիզախություն է պետք, որպեսզի կարողանան արդար եւ իրականացնեն իրենց այդ գործառույթը արդար եւ անաչառ։ Հուսով եմ, որ այսպիսի բիրտ գործողություններ, որ իրականացվում են դատավորների շրջանակներում, կավարտվեն եւ իշխանությունը ի վերջո ուշքի կգա, որ այսպես չի կարելի իրականացնել, եւ պետք է մեր դատական համակարգը այդ իշխանությունների բաժանման այդպիսի մեխանիզմը պետք է վերականգնվի, եւ օրենսդիրը, գործադիրը եւ դատականը պետք է գործեն անկախ, որը մենք այսօր չենք տեսնում։ Տեսնատանից ինչ ակնկալիք ունեք այս Գիտեք, մենք տեսանք սահմանաճական դատարանի որոշում, որը ուղղակի բառացիորեն չիրականացավ, այսպես ասենք։ Եվ ամեն օր հավատում եմ, որ արդարությունը, արդարադատությունը վերջի վերջո վերականգնվելու է, եւ հույսս չեմ ցանկանում հույսս ուղղակի կորցնել։ Տեսել ենք ինչքան անարդարություն է իրականացվել, բայց վերջի վերջո սա այսպես շարունակվել ուղղակի չի կարող։ Աջակիցների ցանկում թե Ոչ, ես միշտ էլ աջակցել եմ նախագահին, դեռ վաղուց, եւ միշտ էլ եղել եմ այստեղ։